Բարձրս ոսկերչության ոլորտում բազմաթիվ հաջողակ հայեր կան։ Նրանք բոլորն էլ տղամարդիկ են։ Հաճելի էր գիտակցել, որ կան նաև անսպասելի բացառություններ։ Հոլիվուդում բնակվող Լուսի Քիլիշյանի արտադրած բացառիկ ոսկերչական զարդերը գրում են Ամերիկայի շոու բիզնես և քաղաքականության ամենահայտնի դեմքերը։ Լուսի զարդերը իրպես գեղեցիկ են։ Լուսի Քիլիշյան, Միացյալ Նահանգներում գործող Candy Eyes ոսկերչական ընկերության հիմնադիր և նախագահ, մասնագիտանում է մեկ օրինակով պատրաստվող բացառիկ ոսկերչական զարդերի դիզայնի գործում։ Հայ ոսկերիչների միջազգային ընկերակցության անդամ է։ Լուսի, գիտեմ, ձեր նախնիները նույնպես ոսկերչությամբ էին զբաղվում։ Ով էր առաջինը ձեր ընտանիքում, ով սկսեց այդ բիզնեսի հիմքը դրեց։ Բաբայիս ընտանիքը ոսկերիչ էին, սկսավ բաբաս 13 տարեկան էր ոսկերչություն սորվել, և բոլոր կյանքը միան անիգակ կիդի անիգա շատ լավ արեստը սորված է։ Որ տեղացի էին ձերոնք, պապիկը որ երկրամասից էր։ Բեյրութ են, Բեյրութ ծնած է բաբաս, բաբայիս ընտանիքը Հալև ծնած են։ Իսկ նախնիները Արևմտյան Հայաստանի որ նահանգից էին։ Անտև։ Անտև։ Հայ, Կիլիկյանը։ Այո։ Կիլիկյանը։ Այո։ Մագանունս Քիլիսլյան է։ Արմատը ձեր ազգանունի հենց Կիլիկյա վառից է։ Այո։ Բիզնեսի հիմքը դրվեց դեռ Լիբանանում։ Այո, երկու հատ խանութ ուներ բաբաս, Բաբդրիս և Համրա։ Ես բեբեկ էի, շատ լավ չեմ հիշեր որ, բայց շատ լսած եմ մեծ գտորներով կաշխատեր, թակավորությունին հետ, Սաուդի ընտանիքներուն հետ կաշխատեր։ Այսինքն Սաուդյան թակավորը ձեր հայրիկի հաճախորդ էր, այո։ Արքաների և իշխանների համար էր արտադրում։ Այո, այո։ Ես մի քանի գտորներ տեսած եմ, շատ գեղեցիկ ձերքի պայսակներ, բաներ աթամանտով շինված, Կանադա փոխադրվեցանք, մեր պատերազմը սկսավն է, մի քանի գտոր հետը բերավ։ Ես այն միշտ գերազեի, որ անանք մեծ գտորներով աշխատել։ Լուսին ընտանեկան բիզնեսի երրորդ սերնդի ներկայացուցիչ է։ Նրա հայրը Զոհրաբ Քիլիսլյանը Տորոնտոյում գործող Barclay Jewelry խոշոր ոսկերչական ընկերության սեփականատերն է։ Արաբական շեյխերի և արքաների է սպասարկել։ Նրա ընկերության մշակած ադամանդները ցուցադրվել են Օնտարիոյի թագավորական թանգարանում։ Լուսի ավակ եղբայրը Candy Eyes-ի համասեփականատերն է և ֆինանսական տնօրենը։ Կրտսեր եղբայրը նկարիչ է, զբաղվում է անիմացիայով, ապրում է Տորոնտոյում։ Պաստորն, երբ Կանադա տեղափոխվեց ընտանիքը, շարունակեց նույն ընտանեկան բիզնեսը։ Այո, Կանադային մեջ ամենամեծ exchange-ը փացավ Կանադային մեջ, անդեղը սկսավ 1980-ին։ Ադամանդների բորսա էր դա։ 65-ը independent ոսկերիչ կար մեջը, սրճարան կար, it was a mall. Jewelry mall. Այս այդպիսի խանութ, որտեղ առանձին բաժիններ կար։ Ես ալհոն մեծա, 5 տարեկան էի, գերթայի բաբայիս կով գնստեի, հետը կաշխատեի, մինչև մեծա, ամեն օրհոն գերթայինք։ Իսկ սեփական արտադրություն Կանադայում արդեն կար հայրիկի մոտ, թե միայն վաճառքով և պայման ստեղծելով էր զբաղվում։ Անշուշտ ամեն գդորը չի գրնար ինքը շինել, սո ուրիշներ կաշխատի իրեն համար։ Բավական մեծ ֆակտոր ունի։ Այժմ դուք Միացյալ Նահանգներում եք ապրում։ Ես 7 տարի առաջ զատվեցա, Ամերիկա փոխադրվեցա։ Այսինքն հայրիկը շարունակում է իր գործը, իր բիզնեսը Կանադայում, իսկ դուք ինքնուրույն ուրեմն հաստատեցիք նոր բիզնես Ամերիկայում։ Շիտագես, այո։ Դուք ինչից սկսեցիք։ 7 տարի առաջ հարցուցի, խնդրեցի բաբայես, որ առանցին զատվիմ, ես անձնական կորձը սպանամ։ Բաբաս չուզեց, որ զատվիմ, ասավ բոլոր կյանքս ես աշխատած եմ, որ թուն պետք չունենաս աշխատելու, ինչու պիտի երթաս։ Ես ասացի, քանի որ կուզեմ գտնել, ես առանցին ինչ կգրնամ անել, և appreciate-ի իր ըրածը ինձի համար շատ, բայց Ամերիկա փոխադրվեցա 7 տարի առաջ։ Մասնագիտական կրթությունը Լուսին ստացել է Ամերիկյան Հեմոլոգիական ինստիտուտում։ Աշխատել է Կանադայում, Բելգիայում, Իտալիայում, Ֆրանսիայում, Մեծ Բրիտանիայում, Մարոկոյում, Մերձավոր Արևելքի երկրներում։ Քիլիսլյանի հաճախորդների թվում են աշխարհահռչակ այդպիսի աստղեր, ինչպիսիք են Մադոննան, Քիմ Քարդաշյանը,
Paris Hilton-ը, Lady Gaga-ն, Vivica Fox-ը, Taylor Swift-ը, P. Diddy-ն. Սպասարկում են նաև քաղաքական և պետական գործիչների, որոնց թվում են ԱՄՆ պետքարտուղար Hillary Clinton-ը և ԱՄՆ դաշնային դատավոր Anthony Kennedy-ն. Քենդի այս ընկերության արտադրանքը մշտապես ներկայացված է Beverly Hills-ում գտնվող պաշտոնական ցուցասրահում։ Այժմ Լուսին աշխատում է ինտերնետ խանութ ստեղծելու ուղղությամբ։ Ձևավորման փուլում է նաև ֆիրմային բուտիկների ցանցը, որը կմիավորի Եվրոպայի և Հյուսիսային Ամերիկայի մի շարք քաղաքներում ստեղծվելիք վաճառակետերը։ Ամերիկայում սկսա տերասանուիներով աշխատել։ Այսինքն Առաջին տերասանուիս Vivica Fox էր, 5 տարի իրեն հետ ճամփորդեցի, P. Diddy, Usher, բավական մարդոց ծանոթացուց ինձի, Kennedy-ին դունը դարավ, ամենուն ոսկերիչը ես եղա։ Սիկե դուք էքսկլուզիվ ինչ-որ բաներ էիք, գործեր էիք իրենց առաջարկում։ Այո, ես էքսկլուզիվ։ Ոյս կով էր անում դիզայնը։ Ես դիզայնը գնեի և ֆաբրիկա Լոս Անջելես գշնեցնեի։ Այսինքն արտադրությունը նույնպես սեփական էր, թե դուք պատվիրում էիք ինչ-որ ձեռնարկությանը։ Ոչ, ես չեմ շիներ, ոսկերիչ եմ, Թվրոցկացի, 4 տարի ջեմոլոջիստ եղա, դիզայներ եղա, մանյուֆակտուրեր, ջուլեր եղա, բայց ես չեմ, ժամանակ չունեմ, որ շինեմ։ Միայն դիզայնը գնեմ և մանյուֆակտուրներում գտամ, որ շինեն ինձ համար։ Պատկերացնում եմ նոր անծանոթ երկրում երիտասարդ օրիորդին ինչքան դժվար էր գործ հիմնել։ Դժվարություն շատ չի քաշեցի, քանի որ առաջին հաճախորդս ինձ շատ օգնեց, մինչև այսօր ամենալավ ընկերուհիս է, Vivica-ն, և you know, այսօր Lady Gaga-ին ապրանքը գշինեմ, Madonna, Hillary Clinton-ին բավական campaign-ի brochure-ը շինեցի։ During her presidential campaign, Նախագահական ընտրարշավի ժամանակ Հիլարի Քլինթոնը ինձ հանձնարարել էր պատրաստել 50 էքսկլյուզիվ զարդ։ Դրանք նախատեսված էին այն մարդկանց համար, ովքեր նրա նախընտրական հիմնադրամին խոշոր գումարներ էին նվիրաբերել։ Ներդրումներ խրախուսելու յուրահատուկ մի ձև էր, նաև լավ հիշատակ։ Այդ առիթով էի Քլինթոնի հետ հանդիպել, նաև բազմաթիվ այլ հայտնի մարդկանց եմ սպասարկել։ Խոսենք ուրիշների մասին, ինձ հետաքրքրեց Հիլարի Քլինթոնը, այսինքն անձնական հարաբերություններ ունեք, ինչպիսի կին է, ինչպիսին է նա, որպես կին, ինչ ճաշակ ունի։ Ճաշակ, ամեն ճաշակավոր գինը շատ կսիրե օղեր տնել։ She's an inspiring woman and she believes in her vocation չող կին է։ Դա հավատում է, որ կարող է օգնել կանանց։ Ինձ համար մեծ պատիվ էր իր հետ աշխատելը։ Դա շատ պահպանողական է, բայց անձնական հարաբերություններում բոլորովին այլ ձևով է իրեն դրսևորում։ Շատ ընկերասեր է, շատ խորհուրդներ է տալիս, որոնք անձամբ ինձ համար շատ օգտակար էին։ Նա շատ հավատարիմ է իր ընկերներին, բայց իրենց շատ զգուշությամբ ընտրում։ Նա ինձ հրավիրել էր իր տուն, Վաշինգտոնում։ Շատ խելացի է, գիտես, որ զորավոր կին է։ Նկատել եմ, Paris Hilton-ի համար նույնպես էքսկլյուզիվ զարդեր եք ներկայացրել։ Այո, Paris Hilton-ը իմ event-ի եղավ, և Twitter-ին վրա շատ բավական գրեր մասս, որ ընկերուհի շատ գեղեցիկ գդորներ գշին է Candy, այս շատ կսիրե։ Այո, շատ support գուտա ինձ, Kim Kardashian-ալ Hollywood-ի մեջ, you know, the it girls gesen shot gesiren candy ice yev ingerwi nerisen Kim Kardashian het inchpisi haraveritsyuner unek Kim Kardashian amena arachin hartsuma inzi hartsut vor hayem yev shot she was very friendly yev immediately shot gesire bijou shot gesire vos jewelry yev charity ring kolyes hakav auctioning եւ անգևերջ բավական գդորներ ինքը Candy Ice բավական գդորներ ունի։ Ամուսնությունից հետո տեսել եք ինչ որ նվեր մատուցելու առիթ ունեցել եք արդեն, թե դեռ ոչ։ Դագավին չեմ տեսած, նո, դագավին չեմ տեսած։ Վստահ եմ ճաշակով նվեր կնվիրեք։ Ես շատ կճամփորդեմ ինքնալ, շատ կճամփորդեմ, hopefully նվադակ ունենանք տեսնելու իրեն։ Այժմ ինչ է ներկայացնում իրենից ձեր ընկերությունը Candy Ice, նախ ինչու այդպես անվանեցիք։ I was asked to meet
clients on location. Երբ նոր էի սկսում ինքնուրույն աշխատանքս, հաճախորդները հաճախ էին խնդրում հանդիպել իրենց, առանց իմանալու թե կոնկրետ ինչ են ցանկանում. Օրինակ, Ոսկե գլոբուս մրցանակաբաշխությունից առաջ ինչ որ մի կինոաստղ մտածում է, թե ինչ նոր գեղեցիկ զարդով կարող է զարմացնել լրագրողներին ու երկրպագուներին, երբ կարմիր գորգ դուրս գա, ու ինձ է հրավիրում, որ ես իրեն օգնեմ. Մեկ քիշեր առաջ կսեին, որ գուզեմ ցուն հոսքաս ինձ օգնես, ամեն you know որ ինչ որ ունիս հետդ պեր եւ կգարկատենք հոսքասնե գնայինք ինչ գուզենք հակվիլ, քանի որ չեն կիդեր ինչ պիտի հակվին, 50-ը թակուսունին ցագավին չեն կիդեր ինչ պիտի հակվին, սոգերտայի նույնիսկ 10 միլիոն նոց աբրանք պերեսնե հետդ it's never enough, քանի որ չես կիդեր աբրանքես միշտ շատ կսիրեին, բայց there was always something that needed to be tweaked. Միշտ լինում էր ինչ-որ բան, որ փոխելու կարիք ուներ։ Դրա համար էլ ես որոշեցի, որ յուրաքանչյուրի համար բացառիկ անկրկնելի զարդեր պիտի ստեղծեմ։ Հենց դա է Candy Ice-ը։ Իմ ծառայություններից օգտվողները գիտեն, որ իրենք ստեղծող զարդի դիզայնի համահեղինակ են լինելու, քանի որ իրենք են թելադրելու ոճը։ Ինչ որ ուզեն, գշինեմ իրենց համար եւ patent-երի եւ շատ լավ կքանեգոր այսօր։ Իսկ միայն էքսկլյուզիվ զարդեր եք արտադրում, թե նաև զանգվածային արտադրանք նույնպես կա։ 5 տարի շարունակ ես միայն բացառիկ ու շատ թանկ զարդեր էի պատրաստում։ Արժեքը $50,000 եւ բարձր։ Սակայն վերջերս սկսեցի առավել հասանելի, մատչելի զարդեր նույնպես պատրաստել։ $1,000-ից սկսած։ Իսկ ամենաթանկ զարդը, որը արտադրել եք, որքան է արժեցել։ Անցյալ ամիս $1,000,000 նոց օգտրած էր Սոֆի Մանկը։ Sophie Monk, she's the face of Pepsi. Դուք պետք է որ ճանաչեք, նա Pepsi ընկերության դեմքն է։ Հայտնի մոդել է եւ հաղորդավար։ Կարմիր գորգի վրա նա կրում է $1,000,000 արժողությամբ Candy Ice-ի ականջուղեր։ Իսկ հետաքրքիր է, այ ձեր հաճախորդները գիտեն, որ դուք հայ եք։ Այո, ես միշտ կսեմ, որ հայ ենք։ I'm very proud to be Armenian and Ես շատ հպարտ եմ, որ հայ եմ։ Ոսկերչական ասպարեզում հայերը շատ լավ համբավ ունեն։ Այդ իմաստով հայ լինելը պատիվ է եւ առավելություն, եւ ես միշտ ասում եմ, որ հպարտ եմ իմ հայ լինելուս համար։ So I always say that I'm proud to be Armenian. Իսկ հայեր ձեր հաճախորդների մեջ շատ կան։ Շատ հայ հաճախորդություն ունիմ, ավելի թերասանուի հետ աշխատեմ հիմա Hollywood-ի մեջ, I mean սկսանք distribute անել, հիմա խանութի դերերը հայ բավական հայ գծանոթանամ գոր, որ you know interest գծեցնեն գոր Candy Ice-ի մեջ, իրարու գոգնենք։ Հայրիկը ինչպես է վերաբերվում այդ ձեր այդ հաջողություններին։ Բայց շատ ուրախ է այսօր, առաջ ուզեց, որ առանցին աշխատիմ, բաղձավրաս առանցին փոխադրվիմ, Pites I saw him he can't be prouder. Yeah, he's very proud. Լուսի, իսկ դուք ինքներդ ինչպիսի ոսկերչական զարդեր եք գերադասում։ Ես տեսնում եմ, դուք էլ եք բավական համեստ, բացի ականջողերից չեմ տեսնում ձեր այլ ոսկերչական զարդ։ Այո, օղեր տրած եմ, ամեն օր դունեն ցուրս չեմ ելեր առանց օղի։ Մեկ կտոր պետք է հակվին եւ միշտ օղ է։ Իսկ մատանիներ։ Մատանիներ շատ, քանի որ գիտես աթամանտ են եւ շատ ջամփորտ են եւ առանցին ավելի low profile գուզեմ բահել։ Միշտ մամաս եւ բաբաս մտահոգ են անորամար։ Երևի ձերպես ինքնուրույն օրիորդի հետ տղամարդկանց դժվար է։ Դա ձեր անձնական կյանքում երբևէ ձեզ խանգարել է։ No, no. Ուսովեն ձեր ընտրանը նույնպես հայ է լինելու։ Գնախնդրեմ անշուշտ, որ հայ է լա, այո։ A nice Armenian boy. Ես գիտեմ, որ դուք համահայկական ոսկերիչների միության անդամ եք, երբ եք անդամակցել եւ ինչ եք ակնկալում այդ կազմակերպությունից։ AJA, I met Pierre Akelian. Տորոնտոյի շոուի ընթացքում ես հանդիպեցի կանադահայ հայտնի ոսկերիչ Պիեր Ակելյանին։ Նա ինձ Երևան հրավիրեց ոսկերիչների համահայկական ինտերակտիվության կազմակերպած ցուցահանդեսին մասնակցելու համար։ Ես սիրով ընդունեցի այդ հրավերը եւ կյանքում առաջին անգամ Հայաստան եկա։ Հայ ոսկերիչների ինտերակտիվությունը հիանալի թիմ է։ Բոլորն էլ վառ անհատականություններ են, ովքեր հաջողությունների են հասել եւ լուրջ արդյունքներ են տվել։ Լուսի, ես լսել եմ, որ Հոլիվուդում այժմ գեղարվեստական ֆիլմ է նկարահանվում ձեր մասին, ձեր ընտանիքի պատմության մասին։ Այո, իմ ցանկս թիմա Hollywood Motion Picture-ի Գշին Վիգոր,
I've done a lot of jewelry for movies. Ես շատ զարդեր եմ պատրաստել ֆիլմերի համար։ Candy, այս զարդերը հնարավոր է տեսած լինեք My BFFM Baby ֆիլմում։ Վերջերս ես աշխատում եմ Wardrobe-ի հետ։ Մեծ թերասանուհիները Lauren Conrad, Rachel Bilson, Kate Bosworth, Amenal, Candy Isakan, Moving Shinazaden, producer Հարցուցինզի ինչ կնեմ եւ պատմությունս հարցուց սի իրեն սավ կիդես սավ շատ լավ ֆիլմ գրնանք շինել կուգյանքիտ մասը you know he was very impressed with the story it doesn't happen to նա շատ կյանքի պատմությամբ նման բան քչերի հետ է պատահել մի սովորական աղջիկ կարողանում է այդքան ճանապարհորդել եւ աշխարհով մեկ այնքան հայտնի հաջախորդներ է ձեռք բերում այդ թվում նվաճելով հոլիվուդը որի աստղերը գերադասում են հենց իրեն զարդեր պատվիրել։ Այդ պրոդյուսերը ասաց, որ դա հրաշալի սյուժե է լավ ֆիլմի համար։ Սցենարը արդեն պատրաստ է։ Ռեժիսորը բազմաթիվ դերասանների փորձեց գլխավոր հերոսի, այսինքն իմ դերի համար։ Ես այլ բզդիկ cameo binunenam meche Դուք դերակատար եք լինել։ Դուք ինքներդ եք ձեր դերը կատարելու։ Ես իմ հաջախորդը սպիտ խաղամ meche։ Իսկ ձեր դուրը եկավ այն դերասանուհին, որը պետք է կատարի ձեր դերը։ Ու չափ գեղեցիկ է։ Աշխտինս մեավելի։ Actually Dagavin, I haven't chosen her yet. Իրականում մենք դեռ չենք ընտրել դերասանուհին, բայց մենք ունենք ընտրության շատ մեծ հնարավորություն։ Փայլուն դերասանուհիներից պետք է ընտրություն կատարվի։ 6 տեխնացու կա։ Drew Barrymore, we have Kate Bosworth, we have Jessica Alba, Jessica Biel. Լուսի, ես շատ ուրախ եմ, որ այդ ֆիլմի շնորհիվ Ամերիկացի հանդիսատեսը կիմանա եւս մի հայի հաջողության մասին եւ այդպիսով կճանաչի մեզ հայերիս։ Այսինքն բոլոր հայերը շահագրգռված են որպեսզի ձեր նման հաջողությունների շնորհիվ իմանան օտարները մեր մասին։ Շնորհակալ եմ եւ հաջողություն։ Շնորհակալ եմ, thank you so much.